Լավ, դուք այսքան ողորմելի եք, այս աստիճանի ողորմելի եք դուք։ Մարդ ամաչում էլ է արդեն, որ իր ընդդիմությունը դուք եք։ Սիրելի քաղաքացիներ, խնդրում եմ վերջում տարածեք այս տեսանկյունը։ Ուրեմն լսել եք այն գաղտնալսումները, որտեղ Կալուգացի Սամոյի աջակիցները իրենց թիմակիցներին շունու շանգյալ էին անվանում, բոշա էին անվանում։ Ու վստահ եմ լսել եք նաև վարչապետի այսօրվա ելույթը ազգային ժողովում, որտեղ վերջինս ցիտում է սրանց ու ասում է, որ անհնար է Հայաստանի Հանրապետությունում գտնվի այնքան մարդ, որ իմանալով, որ իրան Կալուգացի Սամոյի թիմակիցները, այն մյուսի թիմակիցները անվանում են ու համարում են շուն ու շանգյալ, երբ որ ինքը աջակցում է սրանց, միևնույնն է գնա ու քվեարկի սրանց օգտին ու սրանք հաղթահարեն անցողիկ շեմը։ Հիմա այս չգիտեմ ինչերը, այս իրանք իրանց թիմակիցներին շուն ու շանգյալ ու բոշա անվանողները կոնտեքստից կտրել են վարչապետի այս ելույթը ու տարածում են, թե իբր վարչապետն է այդ մարդկանց շուն ու շանգյալ ու կամ բոշա անվանում։ Ինչքան ողորմելի կարա լինի ուղղակի մարդ։ Ես վերահաստատում եմ վարչապետի ասածը ու բացառում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում գտնվի այդքան մարդ, ով որ կհամակերպվի այն մտքի հետ, որ դուք իրեն անվանում եք շուն ու շանգյալ ու բոշա, ու ինքը կգնա այդ ամեն ինչը իմանալով ձեզ քվեարկելու։ Խնդրում եմ, տարածեք այս տեսանկյունը, սիրելի քաղաքացիներ, պայքարենք ապատեղեկատվության դեմ։